Բարև բոլորին, այսօր մեր մոտ շատ արագ սկիզբ կլինի, այսօր գնում ենք ճամփորդության և կունենանք վլոգ, yay։ Փորձում եմ, գնամ մի հատ երեխեքին գտնեմ ու արդեն երևի հավաքվում ենք, որ գնանք, որովհետև արդեն 9-ն է։ Արդեն ավտոբուսում եմ երեխաներիս հետ։ Այո, հիմա սպասում ենք մնացած երեխեքին, որ գան ու գնանք։ Երեխաներս ուրեմն մեր մոտ չեպ է։ Կարճ ասած, վառվել է, այսպես։ Քանի րոպե սպասեցինք ու մեր մոտ մեզ եկավ նոր ավտոբուս, նենց որ ամեն ինչ օքեյ է։ Մենք հիմա գնում ենք Խոսրովի անտառ, արդեն հասել ենք ավելի ճիշտ, այդպես, իջնենք նկարեմ։ Ու այսպիսի view-երով։ Ճանապարհին խոսեցինք ու սենց շատ հավես, սենց հետաքրքիր, ուրախ քայլեցինք դեպի աստղի ջրվեժ։ Եթե ինչ վիդեո է։ Կարագրելի գեղեցիկ էր, մեկնաբանությունները կթողեմ ձեզ։ Հիմա գնում ենք Վահագնի ջրվեժ, որը ոնց որ ավելի բարձր էր, այո։ Հիմա գնում ենք Վահագնի ջրվեժ, շատ excited եմ, այն ինքը ավելի բարձր է, հուսով եմ կարամ նկարեմ։ Ուրեմն, դժբախտաբար չեն թողում մտնենք, որտեղ քարաթափի ինչ-որ վտանգ կա, բայց մեկը շատ սիրուն էր, որ breathtaking էր, այո։ Սա իմ գենգն է, այո։ Չմոռանաք բաժանորդագրել, որովհետև տեսեք ինչ երի եմ գնում, որ ձեր համար կոնտենտ նկարեմ, այդպես, չմոռանաք։ Ասել, շատ լավ է անցնում ամեն ինչ։ Ավտոբուսները փոխեցինք, իսկ հիմա արդեն գնում ենք դեպի դպրոց, կամ ես ճանապարհին փոխում եմ։ Էլի ավտոբուս ենք փոխում, որովհետև էլի ավտոբուսը փչացավ։ Yay։ Գնում եմ դեպի տուն, կհանդիպենք տանը։ Շնորհակալություն դիտման համար, իսկ դուք բաժանորդագրեք, որպեսզի այսպիսի էքստրիմ վիդեոներ ավելի շատ տեսնեք։ Լայքեք և տարածեք այս վիդեոն։